Այսօր մարտիկ մեղադրում են, որ մինչև Նիկոլ Փաշինյանը երրորդ համաձայնագիրն է ստորագրում Թաքուն, ընդդիմությունը պատրաստվում է ընտրությունների, երբ որ դուք գլխավորում եք հայրենիքի փրկության շարժումը, արդյոք ընտրությունների համար էիք պայքարում, այսօր կարծես թե ընտրությունները կարող են տեղի չունենան։ Ոչ, իհարկե, ես ի սկզբանե արտահայտվել եմ ընտրությունների դեմ եւ ինքս չեմ մասնակցում ընտրությունների եւ գտնում եմ, որ դա անպտուղ գործունեություն է։ Ընտրությունները Հայաստանում միշտ եղել են կերտ կատեգորիա, իսկ այս պայմաններում, այս չարիկ իշխանության օրով, ձեզ ինչ է թվում, մարդը կապիտուլյացիա ստորագրելուց հետո դիմացավ իշխանությանը, Կոբատի զանգերանից զորքը հանելուց հետո դիմացավ իշխանությանը, իշխան սարը հանձնելուց հետո դիմացավ իշխանությանը, ինքը կսպասի, որ թղթի վրա ինչ-որ ազգանուն գրեն ու ինքը գնա ասի, որ այս մարդն է դառնալու վարչապետ, հիմնական է դա, որ այդպիսի բան չի լինի, ընտրությունը աստիճաններից մեկն է, որով մենք գլորվում ենք անդրադառնում։ Վեց գյուղը հանձնելուց հետո էլ ընտրություն տեղի կունենա ու արդյոք դա վերջն է վեց գյուղը հանձնելը, դրանից այն կողմ Հայաստանը կարող է արդեն հանգիստ ապրել։ Հայաստանը հիմա էլ հանգիստ ապրում չէ, մենք արդեն պետություն չենք, մենք տարածք ենք և մենք չենք որոշում մեր ճակատագիրը, ուղղակի երբ որ մի վատ բան է պետք Հայաստանին գլխին անել, դա արվում է Նիկոլ Փաշինյանի կողմից, Նիկոլ Փաշինյանն էլ գործիք է, իր իշխանությունը պահելու համար ցանկացած բանի հետ համաձայն։ Ալիևի գործիք, ում գործիք։ Ալիևի գործիքն էլ հազարավոր դրսի ուժեր կան, որոնք շահագրգռված են, որ Հայաստանը ոտի չկանգնի, երբեմն Հայաստանը օգտագործվում է Ռուսաստանի դեմ պայքարելուց, Ռուսաստանը օգտագործում է Հայաստանը մյուս շահերի համար, Հայաստանը դարին է գործի կուրիչների ձերքը։ Պարոն Մանուկյան, պլան B-ի անցնելու ժամանակը չէ ձեզ և արդյոք տեսնում եք այդ հեռանկարը։ Գիտեք ինչ, պլան B-ն իրականացնելու համար պետք է հսկայական աշխատանք, պետք է հսկայական ցանցային կառույցներ, և եթե այս ուսակցությունները, որ գնում են ընտրության, այդ իրանց ռեսուրսները, մարդկային, ֆինանսական, կազմակերպական, ծախսեին դրա վրա, մենք կունենայինք պատրաստի մի կառույց, որի միջոցով հնարավոր կլիներ ապրել։ Այս պահին ես չեմ տեսնում այդպես։ Մի հարց էլ։